բժիշկ կանչեք։ Հում ձուն օգնում է։ Կարող եմ ձեզ հարցնել։ Օհո, դավայ։ Պատառով փոճուր ինչ ունես։ Պեսլով։ Կարակ դու դնեք։ Ահա։ И слава богу։ Էդ ուրոլոգնա մի խառնայ։ Խառնվել է իրար, հասկացել է։ VS Show։ Կնայեք բժկույ ջան, ես ինչ եք իմ մեջ մտցրել։ Ես չեմ տվել։ Ես իսկ մը կձախ եմ ես խաղի ընթացքում։ Գուդվինում քեշբեք ստանալը էլ ավելի է հեշտացել։ Instant Cashback։ Ստացիր 8 կամ 16% քեշբեք, երբ կցանկանաս։ Ընդամենը 1 հպումով։ Օրը 2 անգամ։ Մանրամասները Goodwin-ը եմ կայքում։ 21 TV Farmen Production-ի YouTube-յան Alik VS Show-ը հաղորդում։ Հաղորդում, որտեղ երկու տարբեր մասնակիցությունների մարտիկ պետք է մրցեն իրար դեմ։ Եկեք միանգամից ներկայացնեմ այսօրվա մեր versus-ի մասնակիցները եւ այսպես դերասան Մկո Քեբաբչյան։ Բարևիճան։ Եվ առաջի անգամ նման մասնակցության հյուր մենք չենք ունեցել, առաջի անգամ բժշկուհի գինեկոլոգ Անի Գասպարյան։ Այո։ Ճարպարանի, ոչ։ Շատ լավ։ Լավ է։ Նայել եք, գիտեք ինչ ենք անում։ Նայել ենք, բայց քանի որ կարող են լինել մարդիկ, ու մեր մասնակցությունը հետաքրքիր եւ առաջի անգամ դիտեն, դու կարող ես միաց կանալը եւս մեկ անգամ։ Ունենք երկու մասնակցություններ մարդիկ դերասան եւ բավջե իրար ցերու մասնակից։ Իհարկե, խաղի հենց Չի, ասի։ Մենք էլ մեր մոր գինեկոլոգն ենք դեր։ Հիմա կստուգեք, թե ինչքան ուզ գինեկոլոգ։ Հա, բժիշկ կանչեք։ Բայց ի՞նչ է եղել։ Ասում եմ, մենք էլ մեր մոր գինեկոլոգ։ Լավ, գիտեք, բայց մի հատ էլ ասենք, Պակո ջան, քեզ հարցեր կտամ բժշկությունից, քեզ հարցեր կտամ կինոյից, արվեստից եւ այլն։ Պատասխանում եք ճիշտ, ստանում եք միավորներ եւ հաղթում եք։ Իսկ հաղթողը վերջում Goodwin ընկերության կողմից ստանում է իր խաղային հաշվին 50,000 դրամ բոնուս գումար գալիս է հաշվին։ Դա լուրջ թեմա է։ Հա, լուրջ թեմա, ու ավելի լուրջ թեմա, եթե հաղթում եք, մասնակցում եք սուպեր խաղին ու էլի հաղթում եք, կրկնապատկվում է գումարը։ Եթե մասնակցում եք սուպեր խաղին, բայց պարտվում եք 25,000 ամեն։ Բայց էլի բան, այո, իհարկե։ Ընթացքում հատ հուշում, կարող եք խաղի ընթացքում մեկ անգամ առաջի ռաունդի ժամանակ օգտվել զանգ ընկերոջը ծառայությունից։ Իսկ ընկերը ով չեն կարա իրար զանգել։ Ես եկել եմ։ Գոնե որովհետև իմ միակ գինեկոլոգը, ում հետ ես առհասարակ շփվում եմ, Իսլավա բոգու, հա։ Ամենամեծ քեշբեքները Goodwin-ում քեզ են սպասում։ 12 եւ 20% քեշբեք սլոթերում օրը 2 անգամ։ Խաղա Goodwin սլոթեր եւ ստացիր 12 եւ 20% քեշբեք օրը 2 անգամ։ Մանրամասները Goodwin-ը եմ կայքում։ Round 1։ Մկոյի վերջին նկարանված պրոյեկտի անունը։ Ահա։ Երևի տարբերակներ ասեմ։ Ահա։ Բայց որ ուշադիր լինեի, ահա, կարող էի։ Միրոպե, ես սսակասեմ։ Բեկորներ, Սարի աղջիկ, Արյունոտ խաղադրույք, Անավարտ թրիչք, ուշադիր։ Ո՞րս տարբերակ։ Արյունոտ խաղադրույք։ Վելավ, դե։ Ճիշտ է։ Դու ի՞նչ խոսում ես թեմայից, լավ։ Ասում եի, չէ՞։ Լավ, լավ, լավ։ Բայց բժշկությունը չեն խոսած, ասենք տերմինոլոգիա չի խոսում։ Կարող։ Ես օգնեմ, մի նեղվի։ Որ հիվանդանությունը աշխատում անին։ Տարբերակներ։ Մոր եւ մանկան առողջության պահպանման գիտահետազոտական կենտրոն։ Գոնե։ Մարկարյան ծննդատուն։ Ահա, դե սաղ նման է իրար, գոնե օրթոպեդիկը։ Միրոպել։ Արևիկ բուժմիավորում, Սուրբ Աստվածածին ծննդատուն։ Բարոյ երթ։ Եվ նա մոր եւ մանկան։ Արա, եթե ասես, կոպիտեն սկսել արդեն։ Արևիկ, թե Սուրբ Աստվածածին։ Նայ, բոլոր ասես, լավ կոպիտեն սկսել։ Այդտեղ մեջը չկա, այսինքն օրթոպեդիա, որ ասենք հասկանան, որ չէ, կարող է։ Արի, ես օգնեմ։ Արևիկ տոնց կենտրոն չկա։ Ես հա, ես այդ հասկացել եմ, որ ամենաշուտը մնում է Սուրբ Աստվածածին, Մարկարյան, Մոր եւ Մանկան։ Ճիշտ է, դա Սուրբ Աստվածածին։ Մոր եւ Մանկանը մեր թաղամասումը։ Այդ որն է։ Այդտեղ չի։ Այդտեղ չի։ Որտեղն է կհանդիպել։ Հաստատ, որ ասում այդ որն է, ինքը դեռ թե վարչական շրջանն է իր հարցնում։ Չէ, հաստատ ծերը։ Դե եթե տեղ լիներ, մի խոսքով հաստատ կիմանայիր, որ վարչական։ Ուրեմն հանում ենք Մոր եւ Մանկան, առաջի տարբերակ անում ենք։ Արևիկն են հանում կամ Սուրբ Աստվածածին, հիմա ինքն Մարկարյան հուշում է, որ ես Սուրբը։ Ինձ չգիտեմ, քի տենց է թվում անկեղծ իմ ինտուիցիայի լսում եւ կասեմ Սուրբ Աստվածածին։ Ես սխալ եմ։ Ոայ,
Օրը Մարկարյան ախոր։ Հիմա տեսնեք ճիշտ պատասխան, եթե ինքը ճիշտ պատասխանի, մի միա, մեկ միա։ Ոնց ինքը որտեղ աշխատում։ Ես ինքս որտեղ եմ աշխատում։ Մինո դեպքը դա սխալվում է։ Դա դառնում է։ Մորևան կան առողջության գիտահետազոտական կենտրոն։ Ձեր մեր հայատ թաղամասը ասենց շուտ։ Էս մեկ միա որ։ Հաջորդ հարցը։ Dobre serca i diademy. Դերասան Էլեկ Գինեն դարձել է ռեկորդակի։ Մեկ ֆիլմում մարմնավորելով քանի կերպար։ 7, 8, 9, 10։ Մեկ ֆիլմում մարմնավորել է Էլեկը այնպես։ Բաց հարցակ չգիտեմ, ես չեմ ասում։ Ես չեմ ասում։ Քի գիտես։ Գյումամ բաց չեմ ասլան։ Ոչ մի միավորել սպեց չի։ Լավ, եկեք իմ սիրած թվով գնանք 8։ Քո սիրած թիվը 2 միավոր եկավ։ Ճիշտ է։ Բաց դու գիտեիր։ Այստեղ ուղակի։ Ձեզ թքած ունեմ գիտեք թե չէ։ Okay, okay։ Բայց ինչ գիտեք։ Մկո, նայ, շանս ունես 2 միավոր կամ միգուցե 3։ Հա։ 2021 թվականի հուլիսի 7-ին հարավ ապլիկացի Gossiam-ը Sithole դարձել է ռեկորդակիր ծննդաբերելով քանի երեխա։ Միանգամից էս։ Կարո՞ղ 9, 10, 11, 12։ Իմը ներողություն, ախ ես խաղի Ալգանդի հետ իշխում եմ, այդ հարցը տալիս էս մարդը գիտի։ Գիսանին ա։ Ալխինի հետ ես էլ գործ չունեմ։ Ես դու գործ ունես, ասենց ասեմ, էլի ինտուիցիայից եմ լսում։ Մի գուցե եղել ավելի շատ, բայց որ գիտեն, այսօր մի անգամից թե Մի անգամից հիմա ես էլի լսում եմ իմ ինտուիցիային, որի հետ ես առանձին հետո խոսամ։ Շղկաթը։ Ուհ։ Ես քո ինտուիցիայի հետ առհասարակ լավ չեմ չշփվել։ 11 անգամ 11 երեւ է ֆուտբոլի թիմը բերել։ Այո, մի ֆուտբոլի թիմ, կարծում եմ մոքը բերած կլինի։ Չէ։ Էլի սխալ էր ինտերեսը։ Էլի սխալ էր։ Դու 9։ Իրական։ Միավոր չվաստակեցիք 10։ Ոչ ոչ։ Նիցիբենի մնա։ 10, 10 երեխա Gossiam-ն։ Մալադես, բայց եղել է Հայաստանի նման դեպք մաքսիմում ինչքան է, քանի իմ տվյալներով 7 է եղել մաքսիմումը։ Մի անգամ էս տարածաշրջան։ Հոպ։ Մոլադես։ Անի, ամերիկացի դերասան Ջոն Ուեյնը համարվում է ամենաշատ գլխավոր դերում հանդես եկած դերասան։ Նա նկարանվել է 153 ֆիլմում։ Քանի անգամ է նկարվել որպես գլխավոր դերակատար։ 115, 129, 138, 142։ Թե դու գիտես։ Նոնկերտ չէ։ Ոչ թե ինքը։ Աղախ չի հիշում թվերը երթուն նա, հիմա նորից է ասում։ 129։ Չէ։ Հիմա շանս ունես, եթե ճիշտ ասես, մեկ։ Այ իմ ինտուիցիայի վրա ես ուսը դրել։ Առաջինը հանում ենք 120 չէ։ 129-ը բացառում ենք, կարող ես խալել 115, 138, 119-ը։ 119-ը չկա տենց։ Կա դիշտաց։ 115, 138, 140։ Չէ, բայց մի ու թե ընթունի որպես պատասխան։ 130, բայց չկա տե, 138։ Էլի սկա։ Էլի չվաստակեցիք 142։ Ընդհանրապես 11 անգամ։ Ձայնը պետք է անջատեմ։ Կարծիքով ինքն է եղել։ Ներքին ձայնը կարող է կտրված։ Երևի ինքն է եղել ռեժիսորը, ասեն, ինքը իր ամը։ Դսի ասում են հում ձուն օգնում է, կարող է։ Ներքին ձայնին։ Հա, բայց այդ ներքին մի ներքին տեղից պետք է եղել։ Մենք տեսնենք կողքի թե չէ։ Չիկագոյի բժիշկները համարում են ռեկորդակիրներ, նրանք ամենաերկան են վիրահատություն արել։ Մի անգամից էս միաժամանակ որ սկսել են, քանի ժամ։ 87, 96, 103, 112։ Անընդ մեջ քան վիրահատություն։ Կարող եմ ձեզ հարց տալ։ Կարող ես զանգել մեկին։ Այ երթուն թերեշամին, թերեշամին մեկը կա որ հնարավոր է։ Ես պատասխանեմ։ Հիմա մի հատ հարց եմ տալիս։ Մարդ առհասարակ իր վրա ունի այնտեղ օրգան ներառյալ մասնագիտական, որի վիրահատությունը կարա տևի առնվազն գոնե, ասենք տենց 12 ժամից ավել, որ մի վիրահատությունը ռեկորդանեն, յանի լավ բժիշկեն, հա, ռեկորդեն։ Այդ դա մեր իմացած տենց ինֆորմացիան ինչքան որ ինտերնետում կամ։ Լավ, գոնե կարա գնանեմ, դա ինչի վիրահատություն, այսինքն ուղեղի կարա լինի, որ այսինքն շատ զգույշ են տենց։ Սրտի կարա լինի շատ երկար։ Որով, հա, բայց այսքան հնարավոր է, պրոստը չի բան, ինչու՞ է բժիշկա խոսքի որ 8-8-ը։ Չէ, պրոստը տենց երկար։ Լսի, հիմա արի հասկանանք, որն է սիրտը։ Էսի չի խփում։ Ահա։ Էսի չի խփում։ Այսքանը տենց է դժ 80 ժամ եղե, թե տենց օրգանն է տենց։ Չէ, ձեր տալով։ Այս, այսինքն բուժի, բուժի։ Այս հնարավոր է, բայց տենց մարդ ունի տենց բան, այսքան սիրտ կամ ուղեղ գոնե կարան լինեն, որ կարա միկրո անոթային վիրաբուժությունը տենց երկար տևի, որ փոքրիկ անոթները միկրոսկոպով դու կարում ես նման վիրահատություն։ Հիմնականում միկրոանոթայինն է։
Պատկերացրու քանի օր ա դեմ։ Ախր նայ երկու թիմն էլ իրար մոտ են։ Որ թիմ, 4 թիմ եմ ասում։ Հա, բայց այ կոնկրետ երկու թիմը 80-ի արանքում ա ու 100-ի։ Դրանում ոչ մի լոգիկ բան չկա, սկսենք։ Դրա համար պրոստը մի բան ասա։ Ես էլ չգիտեմ, սա ընդհանրապես իմաստ է գիտեմ։ Երկրորդը։ Ճիշտ է։ Լուրջ է, հարա չեմ ավարտում։ Դες մի անգամ էս պատասխան։ Ես կարող եմ քո ներքին ձայնային իմ մեջ։ Օկնես խառնվել է իրար, հասկացել եմ, ես միավոր։ Թվարկածներից ո՞րն է կինոյի ժանրը։ Պեպլում, կեկլում, գեգլում, մեմլում։ Կարո՞ղ ես ծխեմ որ։ Կա, կան նման ժանրը։ Իսկ կարո՞ղ զանգեմ։ Ա, կարո՞ղ զանգես։ Ձեզ խնդրում եմ։ Որն է։ Կարո՞ղ դելը մի զանգի, պրոստ հարցրի։ Նա։ Պեպլում, գեգլում, կեկլում, մեմլում։ Միշտ ես ունեմ անելու, որտեվ ես չգիտեմ։ Զանգում ես։ Լավ, օքեյ։ Դավայցի մեմլում, պրոստ լավ ահնչում։ Գեգլում։ Չէ, պեպլում։ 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 Իսկ ինչ են։ Ինչ է։ Ես գիտեի, որ կհարցնեի, դրա համար լինքը բերել եմ ստեղ։ Իսկ ինչ եք ասած բարդ հարցեր։ Պրոստ ինտերնետով գրել ես։ Ամեն ինչ յուրով հապրոս պրայտը։ Ժանրը ես ուսումնասիրում։ Ու ցայտես պեպլում։ Պեպլումի ժանրը։ Պեպլում նկարել եմ ռեժիսոր ու ինքնավորոշ է, որ իր կինոն հսա կարծում։ Բայց ո՞տե իմ մասնագիտության կողքն է այդ պեպլումը։ Պեպլում, պեպլում, որովհետև գինեկոլոգ է եղել կինը կարծում եմ, ասել է պտառով փուճուր ինչ ունես, ասել է պամադա, ասել է ուրիշ ուրոլոգն է, մի խառն է։ Դուք մեզ կանչել եք որ ճնշեք։ Չէ, պեպլում է, լի՞ է։ Պեպլում։ Մի գուցե պեպլում։ Չէ, ասում ատած մի ֆիլմ կան դամել, ու ռեժիսորը որոշել է։ Չէ, այդ ժանրի հիմա։ Երբ որ գցել է այսինքն ինչ որ տենց ինտերնետային կայք որ։ Ասում ասի պեպլում։ Լինի, թե հարցը, չէ, ինչ ժանրի ֆիլմ է։ Միչեմ խմած է աղել այդ ընթացքում։ Դե կարակ դու դնեք։ Ահա։ Ուի։ Ուշացրի, ասի մի հատ։ Ուի։ Պեպլում, պեպլում, շատ լավ։ Ինչպես, նայ։ Արելինձ։ Ինչպես է կոչվում գինեկոլոգիական հայելին։ Օհո, դավայ։ Հայելի։ Հայելի։ Ոնց, չգիտեիր։ Ինչպես է կոչվում գինեկոլոգիական հայելին։ Ես կօգնեմ։ Կիսկո, կուսկո, կասկո, դիսկո։ Ես պետք է ասես առանց իմ օգնելու։ Կարևորը դիսկո չասել։ Ուզում հասկանամ առաջի անգամ որ ասեց հարցը տվես դեմքս փոխվեց, ինչ ասեցի, չգիտես։ Այսինքն դրանց որ չգիտես որ գինեկոլոգները հայլի են օգտագործում հատու։ Հայլու անունը չգիտեմ, բայց այդ նորմալ է, բայց որ հայլի են օգտագործում։ Նայ, անկեղծ ես միշտ հաղորդման գալը դեմ մի քանի օր առաջ։ Չգիտեի, որ գինեկոլոգ գործունեի։ Ես միշտ կորներս գալը, ես չգիտեի, ում հետ եմ հանդիպելու մասնագիտությունը։ Ես կոպիտ։ Դե լավ, հա, դերասան անակնկալի տտան շեր գա, բայց որ գալիս ես ու տեսնում ես կին բժշկուհի Անի Արտուրովնան եւ Wow, լավ Մայկովիչ, այսպես։ Չգիտեի, որ ունենք հայլի, չգիտեի, ինչ են կող, ինչ է կող, ինչպես է կոչվում այդ հայլին։ Լավ, այդ դերասանական խաղերը թողեք հետո։ Եթե չգիտես, սուղակի Հասկան լավ բան է։ Բավոլ մենուքն են, հիմա ես ոնց ասեմ, ես թվում է քիս կողն է։ Քիս զանգ ես ինձ։ Չեմ ուզի ձեր առաջին զանգը լինի, որ հարցնեմ ձեր հայլի անունը կասեք։ Ու կարծում եմ իմ ընկերների մեջ առավել ես չկա, որևէ մեկը, որ այս ժամին կտարբերի կասկոն ու քիսկոն։ Ասեմ քիսկո թե կասկո։ Օրինակ, երեխա ունեցող ինչ որ ծանոթ։ Երեխա ունեցողի խիղճը կայմնա հայլու անունը։ Ոչ, միրոպե չի է։ Այսինքն դուք այդ անունը գաղտնի չեք բանում, չէ՞։ Այսինքն երբ որ պացիենտը, բացի գիտեն։ Եթե պացիենտը գարցնի կնայեք բժկուի ջան, ես ինչ եք իմ մեջ մտցրել։ Կասե, լավ, դե այդ կոպիտեր, ես ավելի նոր բաներ եմ ասել այդ։ Հայլին ինձ թվում է կոչվում է ուսկո, հա՞։ Ուսկո, ես թվում։ Ճիշտ է։ Լուրջ։ Բրավո։ Դեն կասկոյի ու կիսկոյի մեջ ինստվում է կուսկոն ավելի նորմալ էր հնչում։ Կլինձ էլ տենց հեշտ արձտեպ։ Ուզը երցնում մեջ կան ես էլ հեշտ։ Ինչ անով բուրգեր ու գազավորված ընպելի կա Տարանտինոյի բոլոր ֆիլմերում։ I'm Rick Dalton. It's my pleasure, Mr. Schwartz. Call me Marvin. Այս սա հետաքրքիր հարցը։ Կահունա, Բահունա, մահունա, դահունա։ Հունա։ Հուն կարևորը։ Հուն կարևորը, այո։ Վերջի ֆիլմը կարող եմ հուշել Տարանտինոյի։ Պատնաշդիվ գալի։ Միշտ կա այդ իրերը։ Պատնաշդիվ։ Էլի կան իրեր, որոնք ամեն ֆիլմում կա, բայց
Հարցերը եկեք նշենք եւ մեր սիրելի այն մարդկանց, ովքեր մեզ դիտում են եւ կոմենտ են ուղանում են։ Այսօր են սրանք։ Գնում են լավ բանողներին, եկեք գրենք, որ այդ վատ բաները իրանց գրեք։ Կահունը, բահունը, դահունը, դա ի՞նչ դժվար է, այդ ի՞նչ է։ Ոսկի ասա կահունա։ Hot dog service, այսինքն այն շուտ նա ցաներ, որ տարայինով չլինի, այդ ասենք այդ ինտուիցիա տընց չէ։ Չկանգնի 4 դրան առջև։ Կահունը։ Ճիշտ է, հա, ճիշտ է։ Ապրես, ապրես։ Դե, հուշեց, լավ, չեմ կարաչ ասեմ, որ հուշեց։ Ուղեղը համարում էին մտածողության եւ զգայականության կենտրոն, բոլորը բացի Արիստոտելը, Գալենը, Հիպոկրատը, Իբն Սինան։ Ինչո՞ւ դուք խորանալուց չեք խորանա, որ արի գտնեք Իբն Սինանին։ Ու բայց Իբն Սինանի հետ կխորանայիք գիտնականների, որոնք ասենք Արիստոտելի մասշտաբին։ Եվ հիմա Իբն Սինանին անկեղծ առաջարկում եմ լսում ես հանը, ու քանի որ նաև ոնց որ հասկացաք, նաև առաջի ու երկրորդ անգամ եմ արտասանում անունը։ Հիպոկրատը այն մարդն է, ում դուք հերթում եք տալիս։ Ես չեմ տվել։ Ինչ գործ ունես մեր կանանց Կուսկո։ Կուսկոների։ Միաթ այն ինտուիցիա։ Ինտուիցիայով նա ես ոմա Հիպոկրատն է ամենահեշտ, բայց եթե դուք էլ գիտեք, որ ես էլ ամեն ցանկացած մարդ գիտի Հիպոկրատ, Իբնի մասին է խոսքը կա։ Իբնի մասին է խոսքը։ Սխալ է։ Ոայ։ Իբնը Գալենը։ Գալենը ես։ Լուրջ, Հիպոկրատը, Արիստոտելը։ Արիստոտելը։ Այդ վերջին ճիշտ կպատասխան։ Այս առաջին ռաունդի վերջին հարցերը, դեպես հարցերի ճիշտ պատասխանը բնականաբար հարցելը Գեսպին։ Վերջին կիմանա։ Ճիշտ պատասխանել դեպքում ձեր խաղային հաշվին կգա 100 հատ 100 դրամանոց ֆրիսպին։ Եթե ճիշտ պատասխանեք։ Ես ճիշտ եմ պատասխանել։ Հիմա տեսնենք։ Անի։ Մկոն Գուդվինի կողմից կազմակերպած գուստրիմում որտեղն է զբաղեցրել։ Մասնակցել է Գուդվինում կազմակերպած գոստրիմի։ Կարո՞ղ եմ ես էլ ճիշտը պատասխանել։ Չէ, դու արդեն չունես։ Չէ, չէ։ Հի, ես վերջացա բոնուսային հարցերը, եթե ճիշտ է պատասխանում, ստանում եմ, եթե չէ, չէ։ Դավայթ։ Միավոր եւ տեսնենք իմի։ Որ որտեղն ես զբաղեցրել։ 1 2 3 4։ Առաջի տեղ, երկրորդ, երրորդ, թե չորրորդ։ Երրորդ։ Չէ։ Չէ։ Միաժամանակ։ Միաժամանակ նայես։ Լավ, երկուս։ Լավ, արի, արի, արի սենցանը։ Արի, քանի որ ես անազնիվ եի մեջքով էի, իսկ ինքս հուշել էր կուսանում ամ սարքերը։ Երրորդը հանում ենք, նորից ենք շանս տալիս։ Հիմա միատ էլ ես ու ին հարցը նորից տուր, բայց թող աչքերից մեջ նայեմ։ Եթե տեսնենք հաշվում են թե հասկացա որտեղ եմ բռնել, ուրեմն հարց չկա։ Որտեղ ես բաղացրել մկոն Գուդվինի կողմից կազմակերպած գուստինի հաղորդման ժամանակ։ Առաջի Դու փորձում ես ամենք։ Ոչ մի ձեր։ Երթում եմ, ոչ մի ձեր չի հավատում։ Այդքան տենց կհամայապես ոչ ոք եմ, որ նայում ես։ Լավ։ Աստից ընդունած։ Ինձ թվաց խոսում ես։ Միոկ ինքնավստահ հայացքից։ Ինձ թվաց դա դերասանական արվեստ էր։ Վերջի անգամ հանացնի։ Ես ակրաստիկի դերասանական արվեստը գնահատեցի։ Երկուսի։ Իմս ֆրիսպինները տվեք, խնդրում եմ մկոյին։ Տվե, հալավ տվե, հալավ համոզես տվեք։ Լավ, ստացա։ Մկո։ Որ մատակարին է պատկանում Sweet Bonanza slot-ը։ Ինչ։ Sweet Bonanza, EGT, Pragmatic Play, Playson, Yggdrasil։ Հա, եթե հարցում եմ, դու որպես կարթացող վստահ եմ, որ միշտ ես այսի դժվարացի չեր լինի։ Հիմա կարա մի հատ այսպես հետեսացիկից այն կողմ մարդկանց հարց տամ։ Չէ։ Եթե կարաս զանգես։ Սենց ա, պրոստը։ Իսկ կարաս սենց զանգես։ Այդ զանգես։ Bonanza-ն մեր խաղացած դու չեն խաղացած, չէ՞։ Մեր առաջի տեղում որ գրաբել ենք։ Որ մատակարին է պատկանում Sweet Bonanza։ Եթե վերջին հանում ենք EGT, Pragmatic Play, թե Playson։ EGT կամ Pragmatic-ը իրականում, բայց չեմ կարծում, որ EGT-ի 100 հատ ֆրիսպին է գալիս։ EGT-ին լիներ, ինձ թվում է Pragmatic-ն է։ Եվ 100 հատ ֆրիսպին եկավ։ Արդեն 200 հատ։ 200 հատ։ Հա, իմներ եմ տվել, հա։ 200 հատ։ Տարես է կտան 200 հատ։ Դա արդեն վերևներից կասեմ։ Նե լավ։ Հուսան էլի։ Ես իսրտե տվել եմ։ Հա, իդեպ հա Գուդվինում կա բոլոր այս թվարկած պրովայդերները, ոչ միան լիքը մի 60-70 միլիոն հատ պրովայդեր չգիտեմ։ Մտեք։ Պրովայդեր մատակարար։ Մատակարար։ Առաջին ռաունդ ավարտվեց 6-7 հաշվով հաղթում է Օ։ Անին։ Անին դա։ Անին։ Գոնե ֆրիսպինները տվեցի։ Ֆրիսպինները
Պրիսպիններս կտակում եմ։ Պրիսպիններս տվել եմ։ Ոչինչ, արջևում երկրորդ ռաունդն է, իսկ մինչև երկրորդ ռաունդին հասնելը խաղում ենք բլից խաղ, որտեղ ես կարող եք վաստակել միավորներ։ Հիմա կարողա ձեր մոտ հարց առաջանում, ինչի՞ է մեր տաղավարը սև գույնի, որովհետև ամբողջ աշխարհում նոյեմբերի 26-ը հայտարարված է սև ուրբաթ։ Եթե ամբողջ աշխարհում նոյեմբերի 26-ն է միայն հայտարարված սև ուրբաթ, ապա Goodwin-ում դա տևելու է 3 օր, 3 օր սև ուրբաթ, 26, 27 եւ 28 նոյեմբերի։ Բոլորին տալիս է Goodwin-ը 13% cashback։ Եկեք Goodwin ու տարեք ձեր cashback-ները։ VS Show։ Խաղում ենք բլից առաջինը Մկո ջան, քո հետ ենք խաղում, հասկացար ինչ ենք անում, թենիսի գնդակով եւ ռակետկայով, եթե ահա կտրատում ենք հիմա, ահ խաղում ես։ Ընթացքում քեզ հարցեր եմ տալիս, բլից պետք է արագ պատասխանես։ Բայց էլի մասնագիտական թե։ Իհարկե։ Իր մասնագիտական։ Իհարկե։ Դե լավ։ Դիմացի։ Սկսի, դե սկսի, ես ընթացքում հարցերի կտամ։ Լավ այդ։ Մի հատ է փոքր, մի քիչ, մի քիչ։ Այդ թեմայով իմ մոտ չէ։ Լավ, լավ, ահա։ Ասա COVID-ի դեմ 3 հատ պատվաստենյութ։ Աստրազեն, չինական, անունը երբոն թվել է փոքը։ Չէ։ Աստրազեն, Աստրազենեկա։ Աստրազենեկա։ Ամերիկական ու չինական։ Իա, անունը։ Սպուտնիկ, Սպուտնիկ V։ Մի հատ ամենացի։ Եվ հայկական սխտոր։ Եվ սխտոր։ Մի հատ հաշվում ենք, հաշվում ենք, հա։ Չէ, չէ, շարունակում ենք։ Հաստ աղիքի երկարություն, երկարություն։ Այո, աստված իմ, հա, հաստ աղիք ախր կյանքումս եմ հաստ աղիք տես է։ Մոտավոր, մոտավոր։ Մոտավորապես տարբերակ չկա։ Չէ, չէ, չէ։ Հաստ աղիքի երկարություն 6 մետր։ Չէ, 1.5-ից 2։ Վաղ փակ տարածությունից։ Կլաուստրոֆոբիա։ Ճիշտ է։ Որ բժիշկն է, որ չի հասնում, ի՞նչն է ձեր մոտ ցավում։ Ներվապաթոլոգ։ Չէ, անասնաբույժ։ Մի վնասիր, ում եմ վերաբերվում այս խոսքը։ Ոչ, բան է ուզում ասեի։ Մի վնասիր, ում եմ վերաբերվում այս խոսքը։ Ում եմ վերաբերվում այս խոսքը։ Ո՞վ է այս խոսքերի հերենակ։ Վահեն Շանթի։ Կարա ճիշտ լինի, բայց Հիպոկրատը։ Հիպոկրատը։ Մարդու ամենաուժեղ մկանը։ Ատամներ, ծնոտային, դիմացնոտային մկանները։ Չէ, չէ։ Մարդու ամենաուժեղ մկանները ծամող մկանները։ Լեզուն, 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 լեզուն։ Շարունակ։ Մարդու օրգան, որը քո հետ է լինում մաքսիմում 5 րոպե։ Խալֆի օրգան։ Չէ, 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 չէ։ Օրգան, շարունակի։ Իմ օրգան, որ իմ հետ առնում ընդհանրապես 5 րոպե կյանքի տարածքում։ Մաքսիմում հա, կա 2 րոպե, 1 րոպե։ Հարա, բայց իմ հետ այսինքն իմ հետ։ Պորտալան, լավ։ Մարդու, որ օրգանը 10 վարկանում մեծանում փոքրանում։ Դավայ, դավայ։ Հա, ո՞նա։ 10 վարկան շատ։ Իսկ լի ես պատասխանեմ։ Մարդու, որ օրգանը 10 վարկանում մեծանում ու փոքրանում, մարդը միար գրել է լյարդ։ Չէ, սիրտ, բիբ, բիբ։ Բիբ, հեղածը, իսրաշենից։ Գիտեիք, հա, դուք չմտածայք էդ։ Կրթված ատամը։ Իմաստության ատամը։ Ճիշտ է։ Ում անունակրում բժշկական համասարանը։ Հերացուի մխիթար, հերացուի։ Ճիշտ է, ճիշտ է, ապրես, վերջացիր, տանջալից։ Որը դե լավ էս ինչ է, երթվում եմ օրը։ Բայց ինձ եթե սենց հարցեր տաք է շուտ պատասխան։ Չէ, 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 բայց ինձ հարցին դու պիտի պատասխանեի շատ։ Ահա։ Ահա հիմա կարող եմ։ Փորձեմ։ Մոշած լավ է սկսել։ Շատ երկար ենք հանում։ Չէ, չէ, մի րոպե։ Մի քիչ Նայ, իմաստն նանում է, որ գնդակին տենց։ Մի րոպե, ո՞նց գնդակը կվերև ներքև գնա։ Կտոցրու վրեն։ Ես ինձ թվում է գծախան ես խաղի։ Լավ, ինչ ուզում ես արա։ Պատրաստ ես։ Խաղում ենք բլից խաղ Անի հետ։ Անի, քանի մաս ունի Forsage ֆիլմը։ 5։ Չէ, 9։ Խոշոր շաուն ֆիլմի գլխավոր դերակատարը։ Չգիտեմ։ Ֆրոնզիկ։ Ստանիսլավսկու հայտնի խոսքը։ Նիվերո։ Պրավինա։ Որ թատրոնն է գտնվում Վազգեն Սարգսյան փողոցի վրա։ 1, 2։ Մի վարկան։ Չգիտեմ։ Պարոնյան։ Ասա 3 հայ դերասան։ Մհեր Մկրտչյան։ Ահա։ Խորեն Լևոնյան։ Ահա։ Եկա։ Ապրես։ Ասա 3 հայ կինոռեժիսոր։ Հա, բայց ոչ է խաղում, պրոստ պատասխան ասած բացում։ Կամ բռնեմ։ Բաբշե, հա, հա, ի՞նչ ես նա։ Ուզում ես գիտես ինչ արա, սպասի նա կտաս։ Էսի բայց փիչ։ Հենրիկ Մալը։ Լավ, էսի չենք հաշվում, արա։ Չենք հաշվում։ 3 ամենաշատ շահույթ ունեցած ֆիլմերից մեկը։ Ա, գիտեմ, Ավատար։ Ահա։ Ինչ գույնի սպորտային հագուստ են կրում Squid Game, հա? Squid Game-ում երկնագույն, սալատը, բաղաչատոցամի սալատը մի դա։ Սեն։ Ա, որ համարի մասնակիցն է ախտել Squid Game սերիալը։ 456։ Ճիշտ է։ Ինչ մրցանակ ունի Ջորջ Բուշը։
Մալինա։ Մալինան գիտես, դու զեր։ Ես որ ընդհանրաշիմն է 13, 10, 13, 10, 13։ Ապրեք։ Հիմա 3 միավոր է զիջում։ Ընդհանրեն, արդյոք 2-րդ ռաունդն է, որտեղ կարող ես վաստակել 4 միավոր, եթե պատասխանես ճիշտ հարցերին։ Եկեք անցնենք 2-րդ ռաունդին։ Ռաունդ 2։ 2-րդ ռաունդում եթե հարցին ճիշտ եք պատասխանում, ստանում եք 4 միավոր։ Օ՜։ Արդեն չկա, եթե դու չես պատասխանում, ինքը չի պատասխանում, մենակ։ Չեն կոկնում իրար։ Չէ, կարա կոկնեք։ Հիմա Անի ջան, առաջի հարցը քեզ։ Նայում ենք էկրանին։ Այս ռաունդում ամենից կոկնի էկրանը, նաև կլինեն ֆոտո, վիդեո հարց։ Մկոյի կերպարի անունը Instagram sitcom-ում։ Դե պատասխանի։ Տարբերակներ։ Ինչպես ասում է դասական Արմենիկը, պատասխան դե պատասխան տուր ինձ։ Չոփիկ, քապ, քյար, չախ։ Քապ։ Բաս, լավ, քիքապ։ Չգիտեմ։ Հա ճիշտ ես պատասխանել, 4 միլիոն վաստակեցի։ Դի ասում քեզ։ Դա նա է, էդ բռնում։ Ուրեմն Էտա զգացող ինտուիցիա։ Լսել եք կանացի ինտուիցիայի մասին։ Կանացի ինտուիցիան։ Ես 4 միավոր ապրեմ։ Ես երբեք չէի լսել տղամարդկային ինտուիցիայի մասին, որտեղ։ Չկա ինքը։ Մեկ հիմա նայում ես այս նկարին։ Ու ասում ես, նայ, կարդում ես, «Привет, Юра, ты же врач, подскажи»։ Привет, Юра, ты же врач, подскажи։ Что тут написано? Եվ ասում ես, «Что тут написано»։ Ա տարբերակներ ասեմ։ Օկնեմ։ Չես կա։ Դու հասար մեսի չա գրա, արա ինչ-որ դու ձեռագիր եք։ Դա ինձ էլ է հետաքրքիր։ Առաջի կուրսում ում ընթերնել եղավ, տենց բան են անում։ Տարբերակներ է՝ պարացետամոլ, ասպիրին, անալգին, դիմետրոլ։ Ինչա գրած դե։ Էս գծի վրա։ Ոքի գիծա։ Արա ու նա գրելա սպասիբա, դուք սպասիբան փակել եք։ Դա պատասխան է գրելա, հիմա ճիշտ պատասխանը ես կգրեի, հա։ Ահա, հիմա աս։ Յավն է երևում ա։ Օնոլգ, ինչ թվում է օնոլգին էլի դե։ Անալգին։ Սխալա, հիմա պարացետամոլ։ Արդ հիմա գարտում է։ Պարացետամոլ։ Գրածա պարացետամոլ։ Գրածա։ Որ ապան։ Հենա պ։ Օն հասկացանք, մենակ են օնա։ Առաջինը պ-ա։ Ինչ պ, ինչ պ։ Պ, պ։ Արժեքականը հիմա մի հատ գրեք, էլի մարդիկ։ Այսի հա, այս նկարը։ Եթե տակ ինձ գրեմ, կգրեմ։ Ես ասում եմ դուք ձեռագիր եք անցնում, ով ում ընթերնել եղավ, առաջի կուրսից դուս ասում։ Դուս ասում ջան։ Հա։ Էս ինչ ես գրել, հասկացում եք, պացիենտը։ Հիպոկրատի երթման մեջ էդ էլ կա, որ հանկարծ նենց չգրես, որ հասկանան։ Օկեյ, հիմա հա։ Դե այնպես ինչպես գնահատում ես արտակին։ Անի ջան, հարց քեզ։ Այս հայտնի դերասաններից ով չի եղել ստենդափ ժանրի հումորիստ։ Օ Օհո, մարտարցա։ Վուդի Ալեն, Էդի Մյորֆի, Օմարսի, Ջորջ Կարլին։ Так։ Ահա իրական եղել է։ Ամենալավ հարցն է եղել հաղորդման ընթացքում։ Ես անկեղծ չեմ։ Լավ, իմ մոտ սենց է հարցը, Վուդի Ալենի ու որ երրորդ։ Չորրորդ։ Ջորջ Կարլին, ահա, եւ դրամաբանի։ Չէ, պետք է ստենդափ եթե չես նայ, հաստատ։ Բայց ինքը գիտեմ, նայում ա։ Դե լավ, դե տենց ես նայում, որ հիմա խոսքի երմա։ Չէ, այնքան խորը չեմ նայում, որ իմանամ։ Բայց շատ հայտնի մարդիկ են։ 3 էջ ժանրում։ Ինձ թվում ա 4-րդ։ 4-րդ մարդը կապ չունի ստենդափ։ Վուդի Ալենը ինձ թվում ա ինչ որ ձև կապ ուն կարա ունենա։ Իրականում Վուդի Ալենն է։ Լավ, քո տարբերակը 4-րդը։ Սխալ։ Սարտոթը ջոս։ Գուցե ալենը։ Եկանում ես չգիտեմ, բայց ես հաստատ։ Բայց ես միավոր չի տա։ Չեմ վաստակի, բայց հաստատ Վուդի Ալենն էլ է արել ու Փեդինյոր Ֆիթե Օմարսը։ Օմարը ինձ թվում է։ Ճիշտ չի արել։ Լուրջ։ Այո։ Որտեվ դա Ջորջ Կարլինը, Սամի Պապտոց։ Չվաստակեցիր միավոր, ոչինչ։ Հիմա բկո։ Այս նկարից ո՞ր մեկը իրականում բժշկուհի չէ։ Ես չեմ կարող պատասխանել։ Ո՞ր մեկը բժշկուհի չէ։ Ահա։ Տենաս ո՞նց է կընտրել այս հարցերը։ Մնա, հիմա եթե անկեղծ ասենք, այնպես հետևի փորձը, որ այսինքն վելուցելով լինենք, այսինքն Աչոնիկը խաղում է առաջինը, Աչոնիկը ինձ թվում է ֆակտեր, ոմա որ պերսոնաժի մասին է խոսքը, պերսոնաժը։ Ստացված ֆոտոյի համար առաջինը, ֆոտոյի համար ստացած պերսոնաժը։ Երկրորդում բեջի արկայությունը կա, որ ինձ թվում է որպես կերպար հնարավոր է սարկած լինի, որպես բեջը խփել բան։ Այս աղջիկը էլի սա ավելի շատ ոնց որ տենց յետ ֆանն Ֆանինդասկո։ Ես թվում է դրա ռեկլամը ավելի շատ, որովհետև դրա մասին է նկարը։ Դե սաղի մոտ է կա ֆանինդասկո։ Հա, բայց ստեղ դրա մասին է կա։ Հա, կոնկրետ շեշտը դրա ծավալը։ Դրա մասին է։ Ամենաբանը, որպես այդպեսին, որ ինձ թվում է լինի, կարա 4 տարբերակը լինի, ըստ իս։ Այսինքն դու ես պետք ասեմ, ով կապ չունի, իրականում 3-ը բժիշկ կամ բուժքույր։
Ամերիկա կապ չունի, լավ, դեպքում ուրեմն երկրորդ տարբերակը։ Երկրորդը կապ չունի։ Կապ չունի։ Կապ չունի։ Չորս միավոր։ Չորս միավոր։ Չորս միավոր, դե լավ։ Ուզում ես ասես առաջինը բուժքույրը։ Ես Instagram-ն նայել եմ։ Հիմա նայում ենք տեսահավաքը։ Արա ի՞նչ ես խոսում, բլբուլ։ Չոփը որ քուչա չիշնի, ապե, այդ նույնա ոնց որ այդ նույնա ոնց որ չինացին չղջիկ չուտեր, վրացին խինկալի չուտեր, իտալացին պիցա չուտեր, ամերիկացին բուրգեր չուտեր։ Բայց որպես բժշկի որ ցես նայում եք, դեպի սիմպաթիա, չէ՞։ Դեպի սիմպո, լավ։ Դուք որ երկիրն եք սիրում մկո։ Ես եթե անկեղծ Իսպանիա եւ ԱՄՆ։ ԱՄՆ։ Այո։ Բուրգեր սիրում եք։ Ահա։ Բուրգեր անկեղծ եմ ասում, այսօր եմ կերել։ Բայց շատ եք սիրում բուրգեր։ Առհասարակ երկրպագուչ եմ բուրգերի։ Եվ մի հատ տարբերակ ասա։ Իսկ երբ ա նկարվել ֆիլմը, մենակ էտ ասեք։ Ֆիլմը չգիտեմ ինչ աղերսեք։ Վերջերս։ Չինացին չղջիկ չտի։ Բայց ֆիլմը չգիտեմ ինչքանով աղերս ունի հարցի հետ, այսինքն նկարահանման ժամանակահատվածը, բայց ես վերջերս ֆիլմը նկարվել է մոտավորապես գրե թե 2 տարի առաջ։ 2 տարի առաջ։ Գրե թե 2 տարի առաջ, բայց գրեթե դժվարությամբ եմ ասում։ Տես այդ ժամանակ կորոնավիրուս կար։ Գուցե, հա, իրականում կար, կորոնավիրուսը կար։ Հայաստանում հայտնի էր արդեն կորոնավիրուսը։ Եվ պատասխանը։ Սենց ասեն, դաժե իզոլացիայի մեջ են կերեսը։ Չինացին չղջիկ չուտի։ Ճիշտ է։ Ապրես 4։ Հա, բայց ճիշտ է ասում։ Գոպը որ քուչա չիշնի, ապե, այդ նույնա ոնց որ չգիտեմ, չինացին չղջիկ չուտեր, տիրոջոտ մենն են դե։ Այդ չեմ ասել, բայց ես դումա հաշիվ։ Ազդեմ չի, ես ասել եմ քու տիրոջ մեն։ Ահա։ Այդ է շեյքը։ Մկո, մկո, դու ես շանս ունես, 4 միավոր վաստակ։ Ինքը 4 միավոր վաստակեց արդեն։ Մի անգամ եմ, մեկ ուշադիր նայ։ Նայ։ Կուսկո։ Передайте Куско. Որ վարկյանից կսկսի խոսալ Անին։ Ասենք Ռեքս ես նիչես, նե արծեր դրել։ Իմը գոնե լոգիկայի ինչ որ թեմա կար, որըս կարայի լոգիկայով հասկանա։ Այս մարդը չի կարա լոգիկայով հասկանա։ Տարբերակ չունեմ։ 20-25, 30 թե 1 ու 10։ Հաշվի առեք, որ ես լայվի էի ու սպասում եմ ինչ-որ բոլորը միանան, որ խոսամ։ Չեմ ապատում, նա իրականում կասկածում եմ շատ ուշի մասին է խոսքը, 30 կամ 1-10-ի մասին եմ կասկածում։ Ես չգիտեմ, երդվում եմ, չեմ նայել, երբ եմ խոսած է։ 30 կամ 1-10։ Առաջ երկու տարբերակը բացառում ենք։ Բացառում ենք, հա, որովհետև դե հեսա մոտ է այդ ժամանակը, այսինքն եթե 30-ը կա, ուրեմ հնարավոր է 1-30-ն էլ լինի։ 1-10, հա։ Ամենիշնա 1-10-ը հնարավոր է լինի, որովհետև եթե երկու իրար մոտ 21, 20, 25-ը 25, 30, 25, 27, 28 կներ, եթե այդ պրամիջոտությունն լինի։ 20, 25, 30, 1-10։ Չգիտեմ։ Եվ լավ, վերջնում եմ, մի հատ ասի, ինտուիցիա, դու ինտուիցիա օգնի։ Որը ախրիմի ինտուիցիա մնաց այդ հավը տանեմ։ Իշի, իշի։ Ну, леди. Что скажешь, леди? По-моему, может ждать, чтоб цифра ему понравилась, тогда и говорит: "Привет". Բայց թե մա 30 վարկյանի թիվն է իրան բավարարել թե 1-10-ի օրտեն ժիլեսնին։ Ես ես չգիտեմ։ Չի ֆիքսվել դրա։ Սպասել եմ, այս հավաքվել են։ Շատ հայտնի Instagram-ի էջը։ Woman about women։ Թույն էջ, օգտական։ Լավ, վստահում եմ իմ ինտուիցիային, որ փոխմաճանաչեմ կնոջ առհասարակ ու կարծում եմ 1-10։ Եկեք տեսնենք ճիշտ պատասխանը։ Մայերսունին կխոսեմ։ Չէ, ես այնտեղ ներքևը նայում եմ, որ չի անցա։ Բարի ձեզ։ 20-ին։ Ոչինչ, լավ, մոտ էիր։ Անհամբեր եմ։ Շատ լավ, չէ, անարդար հարցեր։ Ոչ, անարդար հարցեր։ Ես երթվում եմ, չգիտեի։ Ուզում ես երկու միավոր տամ։ Հա, տվեք։ Երկու միավոր։ Ուլիկա ֆրիսպին, չգիտեմ ինչքան։ Ունի ֆրիսպին, էլ ունեմ, այսքան իշքան ունեմ։ Ինչ ունեմ տվեք։ 50 ֆրիսպին, միլիոնատ ֆրիսպին ունես դու։ Անի։ Ա՞։ Որ երեքն է համապատասխանում տեսահոլովակին։ Մի հատ նայում ենք 4 տարբերակներ ու մեկը Шестое матерное импровизированное отделение наркоман, гений, шизофреники, убийцы, убийцы и добрый доктор. Ես երկրորդ տարբերակ։ Вы ты мне с тобою жизни нет.
Пробьются дожди, ночь все мои годы. Один мешок соли, щепоточка соды. Размоет вода все, а там эпизоды им. Я ты смят Вилена, не? I'm a nasty girl, fantastic. Չորս տարբեր եք ուշում։ Ես հարցնեմ։ Ես եմ քեզ ուշում։ Երթվում Վիլենամ չի։ Ես հույս ունեի, որ այդ չի։ Այդ էլ ուզում ասնեի։ Չէ, գիտեի, որ այդ չի։ Այդ գիտեի, որ այդ չի։ Որ ձայն է նա ձեզ ավելի դուր գալիս, Մկո։ Առաջինը թե երրորդը։ Մեկը։ Մեկը։ Հա, սխալ է։ Ահ, դժգաճ։ Դայ, դայ, ասում եմ, ես առհասարակ լսող չեմ։ Ես երրորդ ձայնը։ Բախի երրորդը։ Դրա համար, որովհետև տեսանյութը ու ձայնը երկի, որովհետև ստեղ ես հիմա ըստ պերսոնաժի դատարանում եմ։ Իսկ Գիոպիկան ու այդ կատարողը երկումա, որին ես առանձնապես չեմ սիրում, ծանոթ չեմ։ Ինչ է խմում Անին այս բաժանումը։ Դեմքը հերթում է։ Սև գարեջուր, սուրտ, հյութ, դոշապի։ Դոշաբը կարծում եմ չի փրփրում։ Եթե չեմ սխալվում, օտոմատիկ ձև են գցրե, որ փրփրի դոշաբը։ Չեմ ուշում ոչ էլ չի շեղեմ, ուղղակի կարա։ Այո, ասեմ, որ շատ լավ խմելուց հետո էս ամեն ինչ։ Ես կփորձեմ պատասխանեմ, այս թվում խոսքը սրճի մասին է։ Եկեք տեսնենք ճիշտ պատասխանը։ Դու կարող ես մտածեք, որ Անին գարաժը ա խմում առավոտ գիշերով, բայց սա սուրճը։ Ինչո՞ւ ապարատից։ Ասեմ ինչից հասկացա, որովհետև անկեղծ գերազգույն հուշեց ինձ, եւ ասես դեմքից նայի, բայց ինքը գուցե նկատի ուներ, որ ինչքան է իր դեմքը։ Հալած, ծեփ չմորտած։ Բայց ինքը չհասկացա, որ այդ հուշումով ինքը հուշեց, որ ինքը փչում ա ուղղակի։ Ես գիտեի ինչ էի հուշում։ Երկրորդ ռաունդի վերջին հարցը, այս հարցին պատասխանում եք երկուսով, ով ճիշտ պատասխանի, վաստակումա 6 միավոր։ Մնայում ենք տեսանյութ եւ ասում ենք ինչ եղավ հետո։ Մնայենք ու տարբերակները կասեն։ Ասեմ ինչ եղավ հետո։ Ինչ է գտնվում սրբիջի տակ։ Ա տարբերակներ։ Ես ասեմ դուք մտածեք, տարբեր պատասխաններ տվեք, միգուցե միանալ։ Ոչ, ասեմ մի անգամ էլ տեղում ասեմ, ասականի 30 միավոր։ Կհուշեցիք մեկ կպատասխան, եթե ուզում ես։ Երեխա, ձուկ, ճայ, շուն։ Բարի իրականում 4 տարբերակներ ամենահավանական տարբերակներն են, այսինքն ամենահավանականը շունն է։ Որ շան հետ եկել են հարցակը։ Անկանոն է շարժվում, շունը չի, ճայ կամ ձուկ։ Բայց ձուկը երբ որ անոթ տարածության մեջ, այսինքն այսքան հələ կարելի։ Դա եթե այսքան եկելա ձուկը հասելա որ սենց ցամաքում, այսինքն նկարելուն սրբիճով ծածկվելուն, ձկան անկանոն շարժումները ավելի пассиվանում է։ Ճայն էլ ինձ թվում է վնաս կտարեսա։ Բայց ճայը, ա, բայց դա էլ է տարբերակ։ Ինձ թվում է շունն է։ Կարակը առանձին է մտածել։ Եթե ուզում եք միասին պատասխանեք, միասին պատասխանեք։ Մենք բարի ենք, չէ՞, սկսում մեր մոտ ընկերական պատասխանը։ Ինձ թվում է շունն է։ Որտեղ ձուկը ձկան համար իրականում էս ժամանակացում ձկան համար շատ այդ շարժումը։ Ինձ թվում է շունն է, չգիտեմ, ինձ թվում է շունն է։ Նրան դա ես եք ասեմ ձուկ։ Եկեք տեսնենք։ I can't see you. Ճայ, ճայ, արա, ճայ, ազնի վեր, ճայ, ճայ, ճայ։ Չվաստակեցիք 6 միավոր, եկեք հասկանանք ով է հաղթել։ Ավարտեց այս հաղորդումը 18-21 հաշվով հաղթում է Անին։ Եկեք ծափանենք Անին։ Հատուկ է վերցրել, որ ես հաղթեմ։ Դե, հա, ջենտլմեն։ Բայց իրականում ամեն կնոջ չի, որ հաճելի է պարտվել։ Մենե բելա պրիա։ Անի դու վաստակում ես 50,000 դրամ գուդվին ընկերության կողմից քո խաղային հաշվին, ինչ արդեն նորից շնորհավորում ու ծափարում ենք, ապրես։ Բայց կարող ես, ինչպես սկզբից ասացի, դու կարող ես կրկնապատկել այդ գումարը, եթե։ Բայց կարամ կորցնեմ էլ։ Կարաս կորցնես քեսը 20-ին։ Փորձեմ լինել բանը, խնայող կին ու հրաժարում ես սուպերտալ։ Այո, այո։ Դա քո որոշումն է։ Այո։ Իմ եւ այո։ Ահա, իմ եւ։ Եվ իմ ինտուիցիայի։ Ինտուիցիա հուշում է, որ հրաժարում է սուպեր խաղից, օքեյ, դա քո ցանկությունն է։ Դու այս խաղի հաղթողն ես, Մկոշ, շնորհակալություն բոլ։ Մենք կիսվենք գնանք։ Կիսվենք։ Անի ջան, շնորհակալություն, ավարտես VS Show-ը հաղթումը, հաղթեց Անին։ VS Show